Վերջին օրերին տեղացած առատ շարունակում է խնդիրներ ու անհարմարություններ առաջացնել վարորդների ու հետիոտների համար։ Արդեն երրորդ օրն է Սալմաքրում ընկերությունը մաքրման աշխատանքները իրականացնում տարբեր ուղղություններով։ Պահեստավորված աղնու ավազը օգտագործվել է ամբողջությամբ։ Աղը մի 60 տոննա եղել է, մի 80 տոննա էլ ավազ։ Այս քանի օրվա ընթացքում մեր պաշարները սպառվել են։ Սալմաքրում ընկերությունը ընդհանրապես ձյան դեմ պայքարի լրացուցիչ միջոցներ է պահեստավորում առաջիկա հնարավոր տեղուներին պատրաստ լինելու համար։ Վաղն էլ է երկրորդ հավտոն գալու, էլի նորից պահեստավորենք, 20 տոննա մի ավտոն է եկել, 20 են մեկնա գալու, ավազն էլ ենք բերում մեր տղի հանքերից։ Նորից պահեստավորում ենք։ Չեն հերքում մաքրման աշխատանքները պատշաճ կազմակերպելու համար տեխնիկայի պակաս ունեն։ Այս հարցում օգնում են շինկազմակերպությունները։ Անհրաժեշտ տեխնիկայի ներգրավմամբ արդեն երրորդ օրն է աշխատում են ճանապարհներն ու մայթերն ազատել ձյունից։ Աղցան մեքենաները դուրս են գալիս աշխատանքի հիմնականում ուշ գիշերին, իսկ դժվարանցանելի վայրերում ճանապարհների մշակման աշխատանքներն իրականացվում են ձեռքով։ Գիշերը ժամը 2-ից մեր աղցանող ավտոները դուրս են գալիս քաղաքի ծայրամասերը, որտեղ որ տեղեր կա, որ անհնարին այդ ավտոն բարձրանա, ընդեղ էլ ժողովրդին մեր բանվորներին տանում ենք փոքր ավտոններով, մեշոկներով, աղը, ավազը տանում ենք, ցանում են, որ հնարավոր լինի մարդիկ ավտոները և մարդիկ շարժվեն։ Կենտրոնական ավտոկայանի պատասխանատուների խոսքով միջպետական և միջշրջանային երթուղիներն այսօր գործել են առանց դժվարությունների։ Ստեփանակերտ-Նենգի Մարտունի ճանապարհահատվածում որոշակի դժվարանցանելի հատվածների մշակման աշխատանքներից հետո միջշրջանային երթևեկը իրականացվում է անխափան։ Առավոտյան ժամերին Ստեփանակերտ-Նենգի Մարտունի սպասարկող մեքենավ, ովքեր որ սպասարկել են իրենց երթը, Ստեփանակերտ Կարմիր շուկա ճարտար, Ստեփանակերտ Վանք և Ստեփանակերտ Մարտունի այդ բոլոր ուղություններով վարորդները իրականացրել են իրենց երթերը։ Չունենք ավելի շուտ ձախողված երթ, այսօր բոլոր ներկայացել են կենտրոնական ավտոկայան։ Ասում են, երթուղի սպասարկող բոլոր տրանսպորտային միջոցներն էլ մի փոքր ուշացումով, բայց ապահով տեղ են հասնում։ Համեմատած երեկվա եղանակին այսօր մի քիչ եղանակը լավացել է, ճանապարհները բացվել են, աղ են ցանել, դժվարանցանելի տեղեր չկան։ Դե նորմալ ժողովուրդ են ծավալել, գերել, տեղ հասցրել, հիմա նորմալ է։ Ըստ չվացուցակի այսօր միջպետական և ներհանրապետական երթուղի է դուրս եկել 25 տրանսպորտային միջոց։ Գոհար Ռուստամյան, Միրուժան Հարապետյան, Օր լրատվական։